Ձեզ Արեմջան Հայաստանի պետական հեռուստատեսության եթերում կրկին հայապատում հաղորդաշարն է։ Այսօր մեր հյուրն է պատմաբան հայագետ Ռուբեն Նահատակյանը։ Բարև ձեզ, պարոն Նահատակյան, ուրախ ենք, որ մեզ հյուրին կալեցիք։ Այսօր շատ հետաքրքիր թեմայի շուրջ ենք խոսելու։ Մի քանի օր առաջ նշրեցինք Մայիսյան հերոսամարտերի 100-ամյակը, Բաշապարան, Սարդարապատ, Խարաքիլիսա, բայց ցավոք այդպես էլ չհիշեցինք Սամսխեի և Ջավախքի հայության ինքնապաշտպանական մարտերի մասին, որը նույն տարվա ընթացքում է տեղի ունեցել։ Մի փոքր ներկայացնենք այդ ինքնապաշտպանական մարտերը, երբ են եղել և ինչու են սկսվել, որն էր նպատակը։ Նախ ես ներկայացնեմ ստեղծված իրավիճակը Հայաստանում և Անդրկովկասում, որպեսզի պարզենի ինչի մասին է խոսքը։ Ուրեմն երիտասարդ թուրքերը, մասոնական այդ ժողովարանի ծպտյալ անդամները, իրագործելով արևմտահայերի ցեղասպանությունը, անցան Արևելյան Հայաստան և նրանք ունեին հրեշավոր ծրագիր վերացնել նաև արևելահայությանը, ու դա մտնում էր պանթուրքական, պանիսլամական ծրագրի մեջ, իսկ Հայաստանը սեպ էր, հայությունը սեպ էր այդ ծրագրի իրագործման ճանապարհին, և խնդիրը սա էր քաղաքական, աշխարհաքաղաքական ենթատեքստը այդ ներխուժման և հարցակման։ Հայերս ինչպես միշտ ընդվզել ենք և թշնամուդեմ և միշտ ունեցել ենք ազատության բացարձակ ընկալում, մենք երբեք ստրկամտություն, ստրկահաճություն, օտարահակություն չենք ունեցել, և սրանով է բացատրվում բարեհոգեբանական դրդապատճառ, ինչու հայերը ոտքի ելան։ Այո, ցավոք մեր պատմագիտությունը նեղ դիտանկյունից է դիտում խնդիրները։ Արևելյան Հայաստանի 18 թվականի հերոսամարտը դեռ չի նշանակում միայն Սարդարապատ, Բաշ-Ապարան և Ղարաքիլիսա։ Դրանից շուտ ավելի վաղ արևելահայերը, Ջավախքի, Սամցխեի և նույնիսկ Շիրակի հայերը ոտքի են ելել և դիմադարձ եղել մեր դաժան թշնամուն։ Այսպես ախալքալակում այդ մարտերը սկսվել են հունվարին և ավարտվել են մայիսին։ Ախալքալակում 17 թվականի վերջին ստեղծվում է ախալքալակի ազգային խորհուրդը, որը փորձում է ղեկավարել այդ ամբողջ խնդիրները համակարգել։ Եվ ամբողջ այդ ղեկավարությունը ընդհանուր ստանձներ էր Տիֆլիսի հայոց ազգային խորհուրդը։ Մարտերը շատ համառ էին, շատ հերոսական դրվագներով հագեցած, և մեր հայրենակիցները դրսևորում էին բացառիկ հերոսության, խիզախության օրինակներ, և արդեն ախալքալակի գավառի այդ ամբողջ հերոսամարտերը 5-6 ամսից ցույց են վկայում այդ մասին, կան բազմաթիվ պատմական վավերագրեր։ Բայց ախալքալակի հայությունը ստիպված էր գաղթել Բակուրյան 18 թվականի մայիսին, Բակուրյան, Ցալկա և Մանգլիս, որովհետև ուժեր անհավասար էին, և մանավանդ մեր քաղաքական ղեկավարությունը ճիշտ չէր համակարգում, չէր կարողանում ավելի ճկուն լինել և ապահովել մասերի ամբողջությունը։ Շատ հետաքրքիր դրվագներ են նաև Սաթխայի հերոսամարտը, Սաթխան Ջավախքում է այսօրվա Նինոց Մինդայի շրջանում, մայիսի 8-ից 21-ը մեր հայրենակիցները, այն Սաթխայի հայեր և շրջակա գյուղերի բնակիչները հզոր դիմադրություն են ցույց տալիս և զգալիորեն կասեցնում Օսմանյան զորքերի հարձակումը, բայց ի վերջո նրանք ևս ստիպված էին տեղի տալ և մայիսի 21-ին ևս նահանջում են դեպի Ցալկա և մյուս գաղթակայաններ։ Հզոր մյուս դրվագը պաշտպանական Տամալան է, որը գտնվում է Ախալքալակի և Ախալսխայի միջև անտառապատ տեղում, լեռնային տեղանքում, այնտեղ էլ հունվարից միջև ապրիլ բավական ուժեղ մարտեր են տեղի ունեցել Մարտիրոսյանի ղեկավարությամբ, և շատ հետաքրքիր ամատույց տեղ էր, դա Տամալան անվանում էին լեռնային զեյթուն, յուրատեսակ փոքր զեյթուն, նմանվում էր մեր հայտնի արծվաբույնի զեյթունի։ Այդ մասին շատ են վկայում ժամանակի թերթերը, մշակը, շարժում և այլն, և դարձյալ թուրքերը մի պահ կանգ առան և զգալիորեն Տամալայի պաշտպանությունը հեշտացրեց Ախալցխայի պաշտպանությունը։ Առավել հաջողակ էր Սամցխեի Ախալցխա կենտրոնի պաշտպանությունը, որը ղեկավարում էր հայտնի պետական քաղաքական գործիչ Զորի Զորյանը, իդեպ նա Վրաստանի խորհրդանի անդամ էր, ոշտված էր դիվանագիտական քաղաքական բացառիկ հմտություններով 17-21 թվականներին կարողանում է կազմակերպել ինքնապաշտպանությունը և հաղթական ակորդներ հնչեցնել։ Ուրեմն հիմնականում Ջավախքի և Թրեխքի ինքնապաշտպանական մարտերը առավել դրական ելք ունեցան Ախալցխայի դեպքում, որովհետև այնտեղ կար համակարգման որոշակի ավելի հստակ սկզբունքներ։
Իսկ ուժերի հարաբերակցության մասին էլ խոսք։ Ուժերի հարաբերակցությունը Օսմանյան զորքերը գերազանցում էին մերոնց, եւ բացի այդ կար նաեւ մի ուրիշ հանգամանք, տեղի մահմեդականներ, այսպես կոչված մեծխեցի թուրքեր կամ թաթարներ, այսպես կոչված հետագայի ադրբեջանցիները 18 թվականից որ հորջորձվեցին, նրանք եւս անընդհատ ապստամբություններ էին բարձրացնում եւ թուրքական հրամանատարության ղեկավարության ծրագրերում կար նպատակ ինքնավարություն ստեղծել, այսպես կոչված շուրաներ, որպեսզի ջլատեն հայոց պետականությունը, եւ նրանք ձգտում էին դեպի Տբխիս եւ Բաքու, որպեսզի ամբողջապես տիրապետեն արևելյան Հայաստանը եւ կաթվածահարանեն մեր պետականությունը։ Դա նրանց չհաջողվեց, որովհետեւ հանդիպեցին լուրջ դիմադրության։ Բավական մի ուրիշ հետաքրքիր դրվագ է նաեւ Սառնաղբյուրի Շիրակի Սարահարթի Սառնաղբյուր գյուղի հերոսամարտը մայիսի 6-ից 22-ը, տեսեք, մինչև Սարդարապատ։ Եւ ամբողջ գյուղը կանգնեց Օսմանյան այդ բաշիբոզուկների եւ կանոնավոր զորքերի դեմ։ Իսկ ասենք Բաշապարանում ղեկավարում էր դրոն, հայտնի է, գիտեք, Դրաստամատ Կանայանը, Մոսես Սիլիկյանը Սարդարապատում, Ղարակելիսայում Գարեգին Նժդեհներ, մյուս նշանավոր մեր զորավարը, եւ դարձյալ պատմաբանները չեն կարողանում կողմնորոշվել, եւ չգիտես ինչու պարտություն են վերագրում Ղարակելիսային, մինչդեռ մայիսի 24-ից մինչև 28-ը, ուրեմն մի քանի հաղթական մարտեր են մղել, եւ միայն 28-ին ստիպված են եղել մարտավարական նահանջ կատարել, որովհետեւ որոշ ռազմական ղեկավարներ չէին կողմնորոշվում իրական հնարավորությունների պայմաններում։ Բայց այստեղ մի ցավալի վրիպում կա, ռազմավարական վրիպում, Սարդարապատից հետո Մոսես Սիլիկյանը հաղթանակից հետո ցանկանում էր զորքերը շարժել դեպի Ալեքսանդրապոլ եւ Կարս գրավել, բայց չգիտես ինչու մեր ղեկավարությունը եւ Նազարբեկյանը կարգադրեցին կանգ առնել, որը բավական հուսալքեց մեր զորքերին եւ ճակատագրական հետևանքներ ունեցավ մեր հետագա տարածքային եւ այլ խնդիրների հարցում։ Նազարբեկյանի մեկ այլ որոշում էլ ճակատագրական եղավ Ղարակիլիսայի հետ կապված, որ թույլ չտվեց Անդրանիկը իր զորքով գա Ղարակիլիսա եւ աջակցի։ Հիմա ասեմ, ցավալիորեն այդտեղ դարձյալ նորից միասնական մտածողության, մարտավարական ռազմավարական մտածողության բացակայությունն էր, որտեղ Անդրանիկը Դիլիջանում էր, նրան կարգադրված էր մնալ, եւ Բեյ Մամիկոնյանը նույնիսկ այդ ապաշնոր ղեկավարը, բանը Ղարակելիսայի, նա նույնիսկ խնդրեց Անդրանիկի 3000 ջոկատին։ Ես կարծում եմ Անդրանիկը պիտի ամեն դեպքում չընթարկվեր եւ գար օգնության, մենք կունենայինք մի քիչ ուրիշ պատկեր, բայց ամեն դեպքում այս ամենը նույն Ղարակելիսայի ճակատամարտից հետո Քյազիմ Ղարաբեկիր Փաշան, մեր երթվյալ թշնամին, ստիպված էր գնահատել հայ զինվորի առավելությունը եւ ասեց հայերը ապացուցեցին, որ իրենք աշխարհի ամենալավ կռվողներն են։ Պատկերացրեք, դա ասում է Ոսմանցին, մեզ համար բավական ճշգրիտ գնահատական է, եւ դրանով այդ ճակատամարտերով, այդ ճակատամարտերի պատմական ու հայեցակարգային խորհուրդն այն է, որ մենք կերտեցինք մեր պետականությունը եւ կարողացանք ֆիզիկապես պահպանել մեզ։ Մեր հանրությունը, հայությունը գոյատևեց եւ կարողացավ հետագա հաղթանակներ տունել միմիայն այդ հաղթամարտերի շնորհիվ։ Պարոն Նահատակյան, Սաթխայի ինքնապաշտպանության մասին մի փոքր ավելի մանրամասն ներկայացրեք։ Սաթխայի գյուղացիները, երբ որ տեսնում են, որ թուրքական մի զորախումբ է անցնում թուրքական սահմանից, իրենք արդեն գիտեին այդ հետախուզական դեպքերը եւ փորձում են դիմադրական խրամատներ են փորում, եւ զենք են ստանում ախալքալակից, կարողանում են պաշտպանական որոշակի քայլեր անել։ Մի ուրիշ զորամաս գալիս էր Ղարզախի ուղությամբ, Ղարզախի Գինեյ Սարի վրա եւս հայերը դիմադրել են։ Ու ամբողջապես ժողովուրդը, կանայք, երեխաները հրացաններով, նույնիսկ եղաններով զինված նետվում էին Օսմանցիների դեմ։ Սա մի համատարած հերոսության իսկական հաղթահանդես էր։ Ու թուրքերը դե ինչքան էլ նրանք զարմացած էին, ինչպես այդպես դիմադրական ոգի իրենց համար շատ անսպասելի էր, բայց ուժերը անհավասար էին եւ զինամթերքի մատակարարում ղեկավարման խնդիրներ կային, որոնք բացասաբար ազդեցին ճակատամարտի ելքի վրա։ Ուղղակի մերոնք ստիպված էին նահանջել։ Կարծում եմ դա պարտություն չի։ Մայիսի 21-ին ստիպված նահանջում են զուտ ֆիզիկական փրկության համար։ Պարոն Նահատակյան, իսկ մայիսյան հերոսամարտեր, այսինքն Սարդարապատը, Ղարակելիսան, Բաշապարանը, որ վերագրվում է մայիսյան հերոսամարտեր որպես այդպիսին, եւ Սամցխեի ու Ջավախքի հայության ինքնապաշտպանական այս մարտերը, ինչպես կարող ենք միավորել եւ կարող ենք ասել, որ բոլորը մեկ նպատակի էին ծառայում։ Այո։ Ուրեմն պատմության փաստերի խորազնին հետազոտությունը ցույց է տալիս, որ մեր պաշտպանական համակարգը չէր սահմանափակվում
Սարդարապատ, Բաշապարան եւ Ղարակիլիսայով։ Դա շատ ավելի մեծ ճակատ էր, փաստորեն Սարդարապատից մինչեւ Ախլցխա։ Եվ բավականին հզոր հետաքրքիր կառույց էր, դիմադրական կառույց էր, որը նորից եմ ասում, ուղղակի զուտ համակարգման խնդիրների վատ ղեկավարման հետևանքով մենք ավելի մեծ արդյունք չունեցանք, բայց դա շատ մեծ եւ շատ կուռ համակարգ էր ամեն դեպքում թերություններով հանդերձ, եւ այսպիսի դիմադրություն Օսմանյան զորքը չէր սպասում, ճիշտն ասած նրանց համար շատ անակնկալ էր, բայց մենք պատմության դասերը մի քիչ ավելի լուրջ նայելով եւ ինչ որ բաներ ուսանելի բաներ քաղելով պետք է միշտ մտածենք, որ կազմակերպվածությունը շատ կարևոր խնդիր է, որտեղ տեսեք, հայ զինվորը սպան միշտ հաղթում է, բայց արդեն որ երրորդ անգամ հայ քաղաքական գործիչը պարտվում է։ Այդ շրջանում 10-ական թվականների մեր քաղաքական միտքը պարտություն կրեց դրանից բխող բոլոր տխուր հետևանքներով։ Մենք ունեցանք տարածքային կորուստներ, ունեցանք նյութական, մարդկային կորուստներ, բարոյահոգեբանական խոցումներ, որոնք բավական ծանր են ազդում, հետևաբար մենք պիտի այդ ամենը հաշվի առնենք, եւ ես կարծում եմ, եթե զուգահեռ անցկացնենք ժամանակակից ռազմական իրադարձությունների հետ Արցախյան հաղթամարտը եւ 16 թվականի ապրիլյան հերոսամարտը, տեսնում ենք, որ հայ մարդը միշտ էլ կարողանում է հաղթել, եւ այստեղ բացատրություն կա, որն է գաղտնիքը։ Այդ ինչու է հայ մարդը փոքր թվով, քիչ զինամթերքով հաղթում է, որովհետեւ մեր կարծիքով գործում է քաղաքակրթական կոդը, աստվածային կոդը, որ Աստված հային օժտել է հաղթելու հնարավորությամբ։ Ինչու? Որովհետև հայ տեսակը ինքը աստվածային կարգը պահպանող, կարգուսարքը պահպանող, քաղաքակրթություն արարող, պահպանող եւ տարածող ժողովուրդ է, այդպես աստվածային առաքելություն կա։ Հետևաբար Աստված տիեզերական ուժերը մեզ պահպանում են, որպեսզի մենք հաղթենք։ Իսկ Սարդարապատում եւ բոլոր տեղերում կար Սուրբ Երրորդության առկայությունը, աստվածային օրհնությամբ է դա եղել։ Հենց այնպես դու չես կարող հաղթել, բացատրությունը սա է։ Պարոն Նահատակյան, դուք արդեն ասացիք, որ ինչ որ մենք օժտված ուժ ունենք հաղթելու համար, բայց շատ հետաքրքիր է, որ 18 թվականին այդ ցեղասպանության երկար տարիների ընթացքում 1890-ականների վերջից սկսվեց, մինչև 15 թվականը, մինչև նույնիսկ 23 թվականը շարունակվեց, բայց 18 թվին այդ ոգին արթնացավ։ Ինչպես արթնացավ հայի այդ ոգին, ինչ է ստիպեց, որ արթնանա։ Ասեմ, ընդհանրապես մենք վտանգների առաջ էինք, ֆիզիկական կործանման վտանգների առաջ էինք, եւ գործեց ինքնապաշտպանության բնազդը, որը միացավ տիեզերական ուժերի այդ սցենարներին, հաղթական սցենարին։ Հայ մարդը ինքը միշտ կանխազգում է, հայ զինվորը ունի ներքնատեսության մեծ ուժ, զոր ուժ, ինքը տեսնում է իր հաղթանակը եւ կարողանում է գործնական իր մարտական սխրանքով հաղթել թշնամուն։ Սա մի հատուկ մեր մեջ դրված հատուկ ծրագիր է, որ մենք կարողանում ենք իրագործել։ Մեզ այդպես է թվում, որտեղ այլ կերպ անբացատրելի է թվում, եթե աներևակայելի այդպիսի բարդ պայմաններում, խրթին պայմաններում ինչպես է հայ մարդը հաղթում։ Այլ բան պարզապես դրված չէր, այլ ընտրանք չկար, եւ մեր զինվորը, մեր սպան կարողանում է միշտ հաղթել։ Իսկ եթե դրան գումարվի նաեւ քաղաքական թիմի գրագետ ճիշտ պահվածքը, որ մենք արդեն խնդիրներ ունենք, ապա մենք կունենանք լրիվ ուրիշ պատկեր, կունենանք միացյալ հզոր Հայաստանի պատկերը, կունենանք մեր տեսլականի իրագործման խնդիրը, ինչու՞ չէ նաև արևմտյան Հայաստանի խնդիրը, որը պիտի ունենաս քո հոգում եւ մտքում։ Երբ որ դու քո հոգու եւ մտքի մեջ ունենում ես եւ ապրում ես պարկեշտ ազնիվ քրիստոնյայի կյանքով, անպայման քեզ տրվում է այդ հաղթելու հնարավորությունը։ Ես կարծում եմ, մենք մեր տեսլականը իրականացնելու ճանապարհին ենք։ Իսկ ինչ է կարծում այս հերոսամարտերի շարքը, քիչ է քարոզվում ընդհանուր Հայաստանում եւ Հայաստանից դուրս մեր Սփյուռքի շրջանակներում, պետք է չէ դրա քարոզչությունը մեծացնել։ Այո, պետք է, որովհետեւ հիմա տեսեք, դուք շատ կարեւոր հարց տվեցիք հայեցակարգային, այսպես չեմ ուզում հարցակաղական ասեմ, խոսքով նախորդ շրջանակներ, այսպես ասեմ, մեղմ ասեմ, ընդհանրապես շատ էին խոսում ցեղասպանության մասին, կոտորվելու մասին, հասցնում եմ ոչ մազոխիզմի իմաստասիրությանը։ Գիտեք ինչ կա, հայ մարդը, հայ տեսակ ինքը կոտորվող տեսակ չէ, ինքը հաղթող տեսակ է, որովհետև մենք շատ հին անցյալում ունեցել ենք նույնիսկ հայեցակարգային իշխանություն, քրմական իշխանություն Հայաստանից ոչ Երուսաղեմ, ես հաշիվ եմ տալիս, ինչ եմ խոսում։ Օրինակ ասենք Երուսաղեմը կամ Իսրայելի տարածքը նախկինում եղել է ամալեկների բնակավայր, ամալեկ մլեկ արաբերեն նշանակում է հրեշտակ, այսինքն հրեշտակների որդիների, հայերի բնակավայրը,
հետագայում ինչ-ինչ կրիվների պատճառով մենք զիջեցինք տարածքներ։ Այսինքն մենք ունենք քաղաքակրթական որոշակի խնդիր, պիտի կարողանանք դա իրագործել։ Չգիտես ինչու պատմագիտությունը, մեր քաղաքական եւ պատմագիտական շրջանակները չեն կարողում, ընդհանրապես քարոզչության խնդիրը շատ ցածր մակարդակի վրա է։ Կարծում եմ նույնիսկ որոշակի կառույց է պետք, քարոզչական իհարկե շատ տեղյակ մարդիկ, որ մեր ժողովրդին հրամցնեն այն, ինչ որ պատմականորեն կա։ Հակառակ դեպքում մենք ստացվում է, որ ցեղասպանության ճանաչման մի շատ աղքատիկ քաղաքական օրակարգ ունենք, ցեղասպանության ճանաչման, Արցախի ճանաչման։ Ուրեմն Արցախի ճանաչման խնդիրը մեր 1994 թվականի ռազմավարական սխալն է, երբ որ մենք չհասանք մինչև Ջրավազան, մինչև Կասպի ծով։ Երբ որ դու հասնում ես Ջրավազան եւ ես պարտադրում ես անձնատրություն անվերապահ, այդ դեպքում թշնամին ինքը քո խնդիրները լուծում է։ Այսինքն մեր քաղաքական թիմը շատ վատ աշխատեց ադրբեջանական քաղաքական թիմը, կարողացավ հրադադար պարտադրել, օրինակ։ Այո, շատ շնորհակալություն, պարոն Նահատակյան, ուրախ եմ այս զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ եւ մեր հայրենակիցներին ամենահաղթ ոգի եմ մաղթում, որ իրենց մեջ կա, պարզապես պիտի մեր ինքնագնահատականը բարձրացնենք։ Շատ լավ, շատ շնորհակալություն, այսօր այսքանը հաջողություն։